Հունվարի 20-ին լրացավ ոստիկանության ներքին անվտանգության վարչության կազմավորման 16-ամյակը։ Այս կապակցությամբ ստորաբաժանում այցելեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Շնորհավորելով ոստիկանության ներքին անվտանգության վարչության ծառայողներին ստորաբաժանման կազմավորման տարեդարձի կապակցությամբ, ոստիկանության պետը մաղթեց բարի ծառայություն ի շահ մեր պետության ու ոստիկանության։ Վալերի Օսիպյանը վարչության կազմավորման տարեդարձի արդիվ եւ ծառայողական պարտականությունները բարեխիղճ կատարելու համար ներքին անվտանգության վարչության պետին եւ մի շարք ծառայողների պարգեւատրեց մեդալներով, կրծքանշաններով ու պատվոգրերով։ Ոստիկանության պետը հույս հայտնեց, որ պարգեւներն ավելի կպարտավորեցնեն ծառայողներին իրականացնելու արդյունավետ ծառայություն։ Ներքին անվտանգության վարչությունը Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով ստեղծվել է 2003 թվականի հունվարի 20-ին, ունի 3 բաժին ծառայողական քննությունների օպերատիվ ապահովման եւ հաշվառման ու վերլուծության։ Վարչության թիվ 1 խնդիրը ոստիկանության համակարգում կարգապահության ու օրինականության ապահովման ուղված ներքին վերահսկողությունն է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 18-ից 21-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 114 դեպք։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 34, խարդախության 19, մարմնական վնասվածք հասցնելու 17, զենքզինամթերքի հայտնաբերման 6, խուլիգանության ու ծեծի 5-ական, ապօրինի ծառահատման և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 4-ական, յուրացման կամ վատնման ու թմրամիջոցի հայտնաբերման 3-ական, շորթման և որսագողության 2-ական, կողոպուտի գույքի դիտավորությամբ ոչնչացման, դրամանենգության, կաշառակերության, ջրային կենդանիներ ապօրինի արդյունահանելու, բժշկական օգնություն և սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, անառակաբարո գործողությունների, փաստաթղթի կեղծիքի, թմրամյութի իրացման 1-ական դեպք, հայտնաբերվել է 4 անհետ կորած, 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 7-ը, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 12, բնակարանային գողության 3, ավազակային հարձակման, խարդախության և ապօրինի ծառահատման 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 31 պատահար, ինչ հետևանքով 42 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունվարի լույս 17-ի գիշերը ավազակային հարձակման փորձեր տեղի ունեցել մայրաքաղաքում։ Բաղրամյան Պողոտայի սուպերմարկետներից մեկը մտած երիտասարդը աշխատակիցների կյանքի և առողջության նկատմամբ սպառնալիքներ էր հնչեցրել ու գումար պահանջել։ Աշխատակիցները նրա պահանջները չէին կատարել, ինչից հետո անձը հեռացել էր պահանջելով իրեն չհետևել։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Արաբկիրի բաժնի և ոստիկանության այլ ստորաբաժանումների համագործակցված աշխատանքի արդյունքում պարզվեց այդ անձի ինքնություն ու բնակության վայրը։ Հունվարի 20-ին քրեական հետախույզները մայրաքաղաքում ապրող 20-ամյա Աշոտ Մեժլումյանին հայտնաբերեցին Դավիթ Հաշենում և կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Աշոտ Մեժլումյանը ձերբակալվել է դեպքի մանրամասներին, լրացուցիչ կանդրադառնանք մեր առաջիկա թողարկումներից մեկում։ Հունվարի 18-ին լրատվական կայքերից մեկում տեսանյութ էր հրապարակվել, որում մի քանի երիտասարդ իջնելով Opel Magnish-ի ավտոմեքենայից, կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգը և բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ, հարվածներ են հասցնում Mercedes Magnish-ի մի ավտոմեքենայի։ Դեպքը տեղի է ունեցել Երևանի Ազատության Պողոտայի և Նաիրի Զարյան փողոցի խաչմերուկում։ Ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները ստացված օպերատիվ տվյալներն իրացնելով, բաժին բերման են ենթարկել Երևանի բնակիչներ 23-ամյա Սերո Հովանիսյանին, որն Opel-ի վարորդն է, 25-ամյա Տիգրան Կարապետյանին, 18-ամյա Ալբերտ Հովանիսյանին և 23-ամյա Կարո Սարգսյանին։ Նախնական տվյալներով միջադեպի պատճառը եղել է խաչմերուկում իրար չզիջելն ու ձայնային ազդանշան տալը։ Ոստիկանության Արաբկիրի բաժնում հարուցված քրեական գործն ուղարկվել է Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին, կատարվում է նախաքննություն։ Դեպքի մանրամասներին լրացուցիչ կանդրադառնանք առաջիկայում։ Ինչպես յուրաքանչյուր շաբաթ, այս շաբաթ ևս քաղաքացիների անվտանգ երթևեկությամբ մտահոգ ճանապարհային ոստիկանությունը հերթական ուժեղացված ծառայություն անցկացրեց Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Հունվարի 14-ից 20-ը Երևան քաղաքում իրականացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողները ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 186 տրանսպորտային միջոց, որից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրված է
եղել գերհզոր հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորում, 21-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում, իսկ 164 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու եւ այլ խախտումների համար։ Նույն ժամանակահատվածում 65 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման համար։ Մարզերում հունվարի 14-ից 20-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանող տարածք է տեղափոխվել 59 տրանսպորտային միջոց, որոնցից մեկը եղել է առանց համարելիշի, 45-ի վարորդները մեքենան վարել են ոչ թափ վիճակում։ Նույն ժամանակահատվածում 8 վարորդ մեքենան վարել է ժամկետնան ծապա պայմանագրով, 96-ի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտման, իսկ 3 վարորդի երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։